Я Гарегин не жде! Айреник Стехцелов. Гарегин не жде. Բան Մազմանյան, սովորաբար մինչև ֆիլմը էկրան չի բարձրանում, կարծիքներ չեն հնչում, բայց մեզ մոտ արդեն մի քանի ամիս առաջ, երբ ոչ ոք գաղափարում էր, ինչ ֆիլմ է լինելու, արդեն բազմաթիվ քննադատություններ հնչեցին, հակասական կարծիքներ, վերաբերմունք, ինչով է դա բացատրվում և ինչու այդպես ստացվեց։ Միշտ է, որ Հայաստանում այս դեպքում այդպես է լինում։ Տվյալ դեպքում ես ներողություն, դա մեզանում կիրառվող էթիկայի, կուլտուրայի բացակայության արդյունք է, պրոֆեսիոնալիզմի բացակայության արդյունք է, և ամենակարևորը չկամության, հա, ինչ-որ սկանդալային չկամության, մեծ խնդիր է, դա բարոյա էթիկական, հասարակական հանրային խնդիր է, դրա մասին հիմա չեմ ուզում այս պահին խոսել, և իհարկե մեծագույն անտարբերությունն է ֆիլմը դեռ դուրս չեկած, աժիոտաժ սարքել, այն էլ այդ էժան շուկայում, որը կոչվում է Facebook, որտեղ ամեն մի անլվա ուղեղ, անկրտ, անգիրտ, անձակում, անմասնագետ, կարող է կարծիք ասել, այսինքն այդ ընտեղն է, որտեղ ես կարող եմ բժիշկին խորհուրդ տալ, կամ ասել, որ դու սխալ ես արել կրծքի օպերացիա։ Ես ասեմ մի բան, ես ցավում եմ, որ մեր այդ որ կոչվում են իրանց հայրը կոչում, այդ տեսակ բաներ են անում, չնայած ես էլ եմ ասել, որ գրկնում եմ ամեն Սևան Օթելլոջի ամեն հայրեն խոսածող այջին, ու զարմանում եմ, որ ազգային անվտանգությունը չի համագործակցում մշակույթի հետ, որպեսզի նման դեպքերը արմատախիլ անեն, այսինքն չտեսած բանի մասին խոսել, ասել։ Նկարահանումները, կոնկրետ նկարահանումները տևել են 3 ամիս, իսկ նախապատրաստական աշխատանքներում մոտավորապես 9 ամիս տևողություն ունեցել։ Չեմ հաշվում այդ 9 ամսից, դրանից առաջ ինչքան են մարդիկ սցենարիստը և ռեժիսորը աշխատել։ Ինչ դժվարություններ եք հանդիպել ընդհանրապես կինոնկարը հետ բան չի։ Կինոնկարը շատ դժվար բան է։ Նկատում եմ հենց պատմական ֆիլմ պատասխանատվությունը։ Ահա որ դժվար բան է, նամավոր պատմական ֆիլմ նկարել։ Սցենարը նոր բան տվել է Ներդեհի կենսագրության հայտնի էջերից բացի։ Անպայման, անպայմանի հետ։ Ուզենք էլ անպայմանի փաղագծերը մի քիչ բացենք։ Սցենարիստին պետք է ասեմ, որ բացի է, ինչի նկատում եք։ Այսինքն նոր Ներդեհ հայտնաբերեցի ձեզ համար, այն Ներդեհը, որ գիտեիք, ավելի շատ բան մարդը, երբ որ ծնվում է, երբ որ իր ծննդականի կամ անձնագրի մեջ գրում հայ, արդեն դա մեծ պատասխանատվություն է, ու հետո սկսում է իր համար բացել, բացվել։ Հաջորդ հարցը պարոն Ավետարյանի, պարոն Ավետարյանի, ոչխանը դուք ճիշտ համարում, որ Ներդեհ կերտած հայ դերասանը իր ժողովրդի մասին կարծիք է հայտնում, որ մենք Թուրքիից վերանազգենք։ Մենք ովքեր որ այդ տեսակ ծառայություն են մալություն, ինչ եմ ասի մանրամասը, ինչ հարց եք տալիս։ Տալիս եմ հարց, որ պարոն Ալեքսանյանը հայտարարում է, որ Միխայելը Թուրքիից վերան ազգում է։ Հայերը շակա բոլոր հայերը ազգում է։ Հայերը չեմ ասի, հայերեն խոսացողները ներողություն։ Ես նոր մի քիչ առաջ եմ ասի, ամեն Սևան Օթելլոջի, եթե տեսակ ծառայություն են մատուցում թուրքերի և ադրբեջանցիների ջրաղացին ջուր են ստում, ուրեմն իրանցից վերան են։ Գիտեք ինչ շատ անբարո հարցադրումներ են եղել ստիս և անտակ, ես չգիտեի, որ նման բաներ կա, պատասխանեմ, ասել, որ Ներդեհ ֆիլմը ընդհանրապես նախընտրական հոլովակ է, դե ստեղ են ասել, դա Թուրքիից վերան ուղեղ ունենաս նման բան մտածես, և վերջի վերջո, եթե Հանրապետության նախագահը այդքան կարևորում է Ներդեհը, որ դա դիտում է նախընտրական ծրագրի անելիք, էլի դրա մեջ զազրելի բան չեմ տեսնում, իսկ ինչու ոչ։ Ու ասեմ, որ այս երկու օրը, երբ որ ընթացքում, որ արդեն զուտ ամիսատեսնակնում, ֆիլմի վերջում ոտը ընկած ծապահարում են մարդիկ, ու ֆիլմի ընթացքում էլ են ծապահարում մի քանի տեղ, ես իմացա։ Ես եմ ֆիլմը անցյալ տարի կներեք, ձեզ դուր եկավ, վատն էր, թե քաղաքական պատվեր էր, ես եմ
իհարկե լավն է, բայց փակը փակվել չկա։ 7 միլիոն ով է հանել որտեղ։ Ամենաշահը փոխա։ 700,000, 720,000 է։ Այո։ Հոսքս է դուսակապը։ Մի հատ ավելացնեմ։ Դու ես ասում վերց է Գարեգին ճիշտ է։ Ոչ, ամենամեծ անտակտությունն է։ Այո։ Այդ ոնց որ վերցնես Մարիամ կներեք, հա, Զակաշյունստը, վերցնես Մարիամ Աստվածածնի նկարը, տեղադրես ունիտազի վրա, ասես, ես արտ եմ անում։ Ես ընդամենը կոլաժ եմ արել։ Ժողովուրդը եղելան ռուսախոս, որովհետև դիմացիները ռուսախոս։ Որովհետև հայերեն ասեց, ասես, տեսավ որ ռուսախոս։ Գլուխը չի հասկան։ Այո։ Անցավ ռուսերին։ Ռուսերն արծը տվել են նայել, ռուսերեն վրտովաս սարսավել են, այն որ գնացին որ ջուն էր։ Իսկ մենք աշուն պետքա նկարել ենք։ Ջուն պետքա չէր։ Հետո եղանակը բացվի։ Հետո եղանակը ես ասեցի ուզում եք բացվի։ Բզանգեցի Գարեգին ներդեին։ Ո՞վ մեծ մեծ բացվեց, նկարեցին, որ սպակվեց։